Մայիսի 17-ին Վրաստանում նշվում է ընտանիքի սրբության և ծնողների հարգանքի օրը։ Օրվա կապակցությամբ մայրաքաղաք Թբիլիսիում Քաշվեթիի տաճարից մինչև Սուրբ Երրորդության տաճար անցկացվեց երթ։ Երթի մեկնարկից առաջ քաղաքացիները հավաքվեցին Քաշվեթիի Սուրբ Գեորգի տաճարի մոտ, որտեղ երթի մասնակիցներին ողջունեց պատրիարքական գահակից Սենակի մետրոպոլիտ Շիոն։ Քաղաքացիների հետ միասին երթին մասնակցեցին նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն, խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին, Վրաստանի նախագահ Միխեիլ Ղավելաշվիլին, Վրացական երազանք կուսակցության գլխավոր քարտուղար և Թբիլիսիի քաղաքապետ Կախա Կալաձեն, ինչպես նաև իշխանության այլ ներկայացուցիչներ։ Ընտանիքի սրբության և ծնողների հարգանքի օրվան նվիրված երթ անցկացվեց նաև այլ շրջաններում, մասնավորապես մեծ քաղաքներում։ Մայիսի 17-ը որպես ընտանիքի սրբության և ծնողների հարգանքի օր սահմանվել է Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ի օրհնությամբ 2014 թվականին և այդ ժամանակից ի վեր նշվում է։